Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ է ձեր տրամադրությունը։ Իհարկե համոզված եմ, հիմա շատ եք հարց եք տալիս, թե ինչու եմ դիմակով, բայց այդ մասին ձեր թույլտվությամբ կանդրադառնամ վերջում։ Ես հիմա իհարկե գիտեք բոլորդ, որ վերջին օրերին կորոնավիրուսի հետ կապված նոր դեպքերի որոշակի բռնկում ունենք, և բնականաբար շատերիտ է հետաքրում հարցը, թե ինչ է տեղի ունեցել, ինչն է պատճառը և ինչու է այդպիսի բան տեղի ունեցել։ Եվ մենք հիմա ներկայումս պարետատան նիստեր ենք անում ամենօրյա ռեժիմով, և քիչ առաջ նաև ավարտվեց մեր այսօրվա նիստը, և քանի որ այդ նիստում մենք արդեն ունեցանք ըստ էության վերջնական եզրակացություններ, թե ինչու է մեր թվերը նորից սկսել աճել, ես ուզում եմ ներկայացնել այդ տեղեկատվությունը և նաև խոսել այն լուծումների մասին, որոնք մենք պատկերացնում ենք։ Ու հիմնականում մեր կարող ենք ասել, որ մեր հիմնական դեպքերի աճի հիմնական պատճառը արդյունաբերական ձեռնարկություններն են, ըստ էության մեր դեպքերի 75% և ավել տոկոսը, նույնիսկ 80% արձանագրում են արդյունաբերական ձեռնարկություններում և սպասարկման ոլորտներում, որը գիտեք մոտավորապես մայիսի 4-ից մենք սկսեցինք կամաց-կամաց բացել, և ահա այսպիսի իրավիճակ տեղի ունեցավ, ինչու տեղի ունեցավ դա, և հավերժ հարցը կա, չէ՞, կտո վինավատ է, շտո ձելեց, ով է մեղավոր և ինչ պետք է անենք։ Տեղի ունեցավ, որ մենք որոշեցինք, որ սահմանափակումները նվազեցնենք, արդյոք մենք այն ժամանակ գիտեինք, որ պետք է կարող է դա բերել դեպքերի թվականակի ավելացման, իհարկե գիտեինք, բայց արդյոք չէինք մտածում, որ պետք է միջոցներ ձեռնարկել, որ դա տեղի չունենա, իհարկե գիտեինք, և պարետատունը միջոցներ հստակ անվտանգության կանոններ է սահմանել, այդ թվում արտադրական ձեռնարկությունների համար, և եթե այդ անվտանգության կանոնները պահպանվեն, այդպիսի բռնկման դեպքեր իհարկե տեղի չեն ունենա։ Իհարկե ես գիտեմ, որ հետևյալ խնդիրը կա, որ ինչքանով էր ճիշտ, ինչքանով էր տեղին այդ սահմանափակումները տրամաբանությամբ ավելացնել, համեմատություն տարբեր իրավիճակների, տարբեր երկրների հետ, բայց ես ուզում եմ ասել, որ սա ընտրության հարց է, որովհետև մենք ինչու գնացինք այդ քայլին, որովհետև հասկացանք, որ մենք տնտեսական առումով չենք կարող այլևս փակված մնալ, ընդ որում ես ուզում եմ շատ բան անեմ, մի կարևոր առանձնահատկություն կա, որովհետև ընտրությունը ըստ էության երկու ընտրություն է, զուտ տնտեսական ընտրություն և զուտ առողջապահական ընտրություն, և մենք փորձել ենք և շարունակելու ենք փորձել գնալ հավասարակշռված մոտեցման, որտեղ տնտեսական առաջնահերթությունները երկրորդ պլան չեն մղվում և առողջապահական առաջնահերթությունները երկրորդ պլան չեն մղվում։ Եվ ես ուզում եմ էլի ընդգծել, որ մենք տեսեք, հիմա այո, կորոնավիրուսի ըստ էության նոր բռնկում ունենք, որը շատ վտանգավոր իրավիճակ է, բայց մենք մեր քաղաքականության արդյունքում ըստ էության գնաճի առումով ամենացածր գնաճ ունեցող երկրներից ենք աշխարհում։ Մենք կարող էինք այլ ճանապարհով գնալ, ոչ միայն գնաճի, այլև ազգային առժույթի տատանումների և ցնցումների առումով ամենաստաբիլ վիճակներից մեկն ենք ունեցել։ Եվ այստեղ էլի ընտրության հարց է, և մենք եթե այսպես ասենք, մենք կատարել ենք այնպիսի ընտրություն, որ փորձենք իրավիճակը պահել մաքսիմալ հավասարակշռված։ Կամ ես ձեզ ուրիշ բան բերեմ, հիմա ես ասում եմ, որ սպասարկման ոլորտն է բերել ամենամեծ նոր դեպքերը, հիմա ես ձեզ բերեմ օրինակ,
Սպասարկման ոլորտ ամենամեծ դեպքերը արձանագրվել են այս ընթացքում, այսինքն վարակվածության դեպքերը բանկային համակարգում։ Եվ գիտեք ինչու՞, մի պարզ պատճառով, մենք հակաճգնաժամային 9-րդ միջոցառում ենք արել, որտեղ որոնց հիմնական թիրախը նկատի ենք ունեցել շուկայում արձանագրված աշխատանք չունեցող քաղաքացիներին։ Եվ նրանք իրենց օգնությունները ստանալու համար պիտի գնային բանկեր։ Դա այն ծրագիրն է, երբ որ մենք անչափահաս 18 տարեկանը չլրացած ամեն երեխայի համար 26,500 դրամի չափով աջակցություն ենք տալիս։ Որտեղ այլ կերպ այդ քաղաքացիներին գտնելու տարբերակ ըստ էության չկան։ Այդ մարդիկ գնացին բանկեր, ցավոք սրտի բանկերը ոչ բոլոր դեպքերում պատշաճ մակարդակով պահեցին անվտանգության կանոնները, և մենք հիմա ստացվում է, որ մենք մեր օգնություններով մարդկանց օգնել ենք նաև բան անել, վարակվել։ Դուք հիշում եք, որ շատ բողոքներ կային, որ համակարգը իմ դիմում բավարարել է, բայց քանի օր է լուր չկա, այդ համակարգի դիմումի բավարարումից հետո մարդկանց SMS-ներ էր գնում, մենք փորձում ենք այդ SMS-ներով մաքսիմալ դանդաղացնել, որ մարդիկ դանդաղ գնան, օգնություն ստանան, բայց նույնիսկ այդ դանդաղության պարագայում մենք այսպիսի նաև բռնկում ունեցանք։ Եվ արտադրական ձեռնարկությունների հետ կապված կարծում եմ նաև սոցիալական խնդիրը մեր մոտ կառավարելիության բավականին լավ ցուցանիշ ունի, և դրա պատճառներից մեկը նաև այն է, որ մենք մարդկանց հնարավորություն տվեցինք, որպեսզի նրանք գնան աշխատանքի, վաստակեն, որովհետև դա և ընդհանրապես տնտեսական իրավիճակը կարծում եմ ամենևին էլ յետին նպատակ չէ։ Այնպես որ ես ուզում եմ ասել, որ այս իրավիճակը, այո, բարթանում է իրավիճակը, բայց այդ իրավիճակի բարթացումը կախված է այն գործոնների հետ, որոնց մասին ես ասցի։ Հիմա մենք ինչ ենք արել, ինչ ենք քննարկել, ինչ ենք որոշել։ Մենք բնականաբար առաջինը մենք պետք է ամենախստագույն հսկողություն սահմանենք անվտանգության կանոնների պահպանման վրա, հիմնարկ ձեռնարկությունների, արդյունաբերական ձեռնարկությունների, սպասարկման ոլորտի ընկերությունների վրա, և ընդ որում մենք այստեղ և պատժողական քաղաքականություն ենք վարելու, և նաև մարդկանց հետ հաղորդակցվել, հասկանալ, բացատրել, որ պետք է ուշադիր լինենք բոլորս։ Ընդհանրապես շատերը անլուրջ են վերաբերվում նաև այս տրամաբանությանը, բայց ես ուզում եմ ասել, որ դա ինձ համար կոնկրետ գաղափարախոսական հարց է, գաղափարախոսական հարց։ Մարդկանց գիտակցության հետ աշխատելը իմ ճանաչած ամենախորքային մեթոդն է։ Այո, մենք ամեն անգամ կնախընտրենք մարդկանց բացատրել, ներկայացնել, և մեզ համար իմ բանաձևը ինչպես 10 տարի, 15 տարի առաջ եղել է նույնը, իրականության փոփոխության գործիքը անհատի փոփոխությունն է, ամեն իրավիճակում, կորոնավիրուսային իրավիճակի փոփոխության գործիքը անհատի վարքագծի փոփոխությունն է, անհատական վարքագծի փոփոխությունը, և մենք պետք է մեր թիվ մեկ գործիքը հիմա էլի մնում է անհատական վարքագծի փոփոխությունը, և ես անձամբ այդ ուղերձով եմ դիմում մեր քաղաքացիներին։ Բայց իհարկե նաև վարչական որոշակի լծակներ մենք կգործադրենք, այն իհարկե միջև հիմա էլ պարետատունը դա կիրառում էր, բայց այն սրճարանները, ռեստորանները, արտադրական ձեռնարկությունները, բանկերի մասնաճյուղերը, չգիտեմ, բոլոր վարսավիրանոցները, որոնք անվտանգության կանոնները չեն պահում, դաժան ձևով փակվելու են, ուղղակի փակվելու են, և ես հիմա հրահանգ եմ տվել, որ փակելիս նրանք, ովքեր տենց կրկնակի խախտումներ են անում, չբավարարվել 24 ժամ փակելով, պետք կլինի մի ամսով է պետք փակել, պետք կլինի 15-ով, այսինքն երկար ժամկետներով, որպեսզի ընդ որում նաև այդ իրավախախտների անունները պետք է հրապարակվեն, որպեսզի մարդիկ իմանան, որ այդ վարսավիրանոց, այդ ռեստորան, այդ սրճարան գնալը անվտանգ չի համաճարակաբանական առումով։ Հիմա անդրադառնամ, բայց նաև մենք որոշակի մեր միջոցառումներում հետազոտությունների հիման վրա որոշակի փոփոխություններ ենք մտցնելու։
Հիմա անդրադառնամ նաև այն հարցին, թե ինչու եմ դիմակով։ Նախ ասեմ, որ ես հիմա դիմակով եմ համաձայն սահմանված կանոնի բոլոր այն դեպքերում, երբ որ աշխատասենյակում միայնակ չեմ։ Հիմա այս պահին միայնակ եմ, բայց քանի որ ասելիքս կոնկրետ կապված է դիմակի հետ, այդ պատճառով եմ դիմակով և ուզում եմ ներկայացնել ձեզ հետևյալը։ Մեր մասնագետները այսպիսի մի հետազոտություն են արել, մի րոպե այնպես անեմ, որ լավ երևա։ Եվ այս հետազոտության իմաստը մոտավորապես հետևյալն է, որը ցույց է տալիս, որ դիմակի կրման կարգապահությունը, դիմակի կրման կուլտուրան մեզ հնարավորություն կտա զրոյացնել դեպքերը։ Այսինքն, եթե մենք Ա, կրենք, այստեղ բանաձևը մոտավորապես հետևյալ կերպա, թիվը արդյունքը ստացվում է դիմակի որակից և դիմակի կրման որակից։ Ինչ նշանակում է, որ օրինակ կարելի է որակով դիմակը կրել անվորակ ձևով և դա այն արդյունքը չի ունենա, և ոչ բարձր որակի դիմակ կարելի է կրել որակյալ ձևով, և դա արդյունք կունենա այդ պարագայը։ Ասենք, եթե ենթադրենք, ասենք, նույնիսկ եթե մեր դիմակի արդյունավետությունը 40% է, նկատի ունենք դիմակի որակը, բայց նրա կրման կարգապահությունը 100% է, այդ վատ դիմակով մենք կարող ենք ըստ էության զրոյացնել կորոնավիրուսի նոր դեպքերի հաստատումը։ Եվ հիմա մենք այս խնդիրը քննարկելու արդյունքում կայացրել ենք հետևյալ որոշումները։ Որոշում համար առաջին, որը պարետատունը այդ որոշումը դե յուրե կձևակերպի, առաջինը հետևյալն է, որ առևտրի բոլոր մասնակիցները անկախ իրենց գտնվելու վայրից պետք է լինեն դիմակով։ Այսինքն, եթե որևէ մեկը որևէ տեղ որևէ բան է առնում, որևէ բան է գնում, և գնողը, և վաճառողը պարտադիր պետք է լինեն դիմակով։ Այսինքն, մինչև հիմա այս կանոնը գործում էր, այսպես ասած, որոշակի տարածներում, փակ առևտրի կենտրոններում, շուկաներում և այլն, բայց քանի որ այստեղ բացառությունների դեպքերը մի քիչ շատ են լինում, մենք որոշեցինք, որ կանոնը կգործի հետևյալ կերպ։ Բոլոր այն տեղերում, որտեղ կա առևտուր, այսինքն մեկը առնում է, մենք մյուսը գնում է, այս առևտրի պրոցեսը երկուսն էլ պետք է լինեն դիմակով։ Որևէ մեկի դիմակով չլինելը բերում է խստիվ վարչական պատասխանատվությամբ։ Հաջորդը, դուք գիտեք, որ մինչև հիմա սահմանված էր, որ տաքսիների մեջ, եթե վարորդից բացի այլ մարդ կա, պետք է այդ մարդը և վարորդը լինեն դիմակներով։ Հիմա այդ կանոնը մենք լրացրել ենք հետևյալ կերպ։ Ընդհանրապես ավտոմեքենաները դիտարկում ենք որպես փակ տարածք, և ավտոմեքենաների մեջ մեկից ավելի մարդու առկայության պարագայում բոլորը առանց բացառության, անկախ դրանից նույն ընտանիքի անդամ են, նույն ընտանիքի անդամ չեն, ավտոմեքենայում որևէ տրանսպորտային միջոցում մեկից ավելի մարդ կա, ուրեմն բոլորը առանց բացառության պետք է լինեն դիմակով, և դիմակով չլինելը բերելու է խստագույն վարչական պատասխանատվություն։ Եվ ուզում եմ ասել, որ հիմա մեր հաշվարկները և մասնագետները մեզ ցույց են տվել և ասում են, որ եթե մենք այս կանոնը պլյուս ձեռքերի ախտանման կանոնը պահում ենք, մենք ըստ էության զրոյացնում ենք կորոնավիրուսի դեպքերը, սիրելի հայրենակիցներ։ Մենք ըստ էության զրոյացնում ենք կորոնավիրուսի դեպքերը, սիրելի հայրենակիցներ, եթե դիմակի կրման կանոնները որակի առումով պահում ենք և ձեռքերի ախտահանման կանոնները պահում ենք։ Հիմա ես գիտեմ, որ շատերը էլի եմ ասում են, որ դիմակները թանկ են, իհարկե տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը հիմա վարույթ է սկսել, և դիմակի շուկայում հնարավոր չարաշահումների վերաբերյալ կանի հետաքննություն և կգա եզրակացության, բայց ես ուզում եմ ասել, որ նաև համաճարակաբանների հետ քննարկելով մենք եկել ենք եզրակացության, որ նաև
տանը պատրաստած ինքնագործ դիմակները կարող են լինել էֆեկտիվ դրանց կրման որակի պարագայում։ Առաջկա օրերին նաև զանգվածային լրատվության միջոցներով համաճարակաբանները, մասնագետները նաև խորհուրդներ կտան քաղաքացիներին, թե ինչպես տնային պայմաններում տանը ունեցած առարկաներով, իրերով պատրաստել դիմակ, և որպեսզի այն քաղաքացիները, ովքեր չեն ուզում կամ չեն կարող դիմակ գնել, նրանք հնարավորություն ունենան այդ կանոնները նույնպես պահպանել։ Եվ ևս մի այսպիսի շատ կարևոր կանոն կա, սիրելի հայրենակիցներ, որի հետ կապված մենք վարչական որոշում չենք կայացրել, և դա հնարավոր էլ չի, տրամաբանական էլ չի կայացնել, բայց դա շատ կարևոր վարքագծային կանոն է։ Խոսքը վերաբերվում է հետևյալ իրավիճակին։ Մենք փողոցով քայլում ենք, բնականաբար մենք փողոցով քայլում ենք և հանդիպում ենք մեր ծանոթին, ընկերոջը։ Այս իրավիճակում շատ կարևոր է խոսակցություն չվարել առանց դիմակի, մոտիկից խոսակցություն չվարել առանց դիմակի, կամ խոսել հնարավորինս 1.5 մետրից ավել իրար չմոտենալով։ Եթե կարիք կա 1.5 մետրից ավել մոտենալ իրար, այդ պարագայում չհաղորդակցվել առանց դիմակի։ Եվ եթե հնարավորություն չկա այդ պահին ոչ դիմակով, ոչ առանց դիմակ, ոչ էլ հեռու, չեք կարող բարձր խոսալ, ինչ որ թաքուն բան պիտի քննարկեք, հեռախոսով զանգեք իրար խոսակ, առանց սոցիալական հեռավորությունը պահպանելու։ Ըստ էության, սիրելի հայրենակիցներ, մեր եզրակացությունը հետևյալն է, մենք էլ եմ ասում, այստեղ խուճապի մատնվելու բան չկա, բայց մյուս կողմից, այո, պետք է մեզնից յուրաքանչյուրը խուճապի մատնվի այն առումով, որ մեր անհատական պատասխանատվությունը պետք է մեծանա։ Մեր անհատական պատասխանատվությունը պետք է մեծանա, սիրելի հայրենակիցներ։ Անկախ նրանից դա մեզ դուր է գալիս, դուր չի գալիս, մեր անհատական պատասխանատվությունը պետք է մեծանա։ Եվ անհատական պատասխանատվությունը խախտողները պետք է ենթարկվեն պատասխանատվության։ Եթե խնդիրն այն է, որ մենք պետք է կիրառենք խստագույն վարչական միջոցներ, մենք կկիրառենք խստագույն վարչական միջոցներ։ Բայց մեր կոչը, խնդրանքը և հավատն է այն, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որը բազմիցս ապացուցել է իր բարձր գիտակցությունը, այս իրավիճակում նույնպես կցուցաբերի բարձր գիտակցություն։ Ձեռքերի ախտահանում հաղորդակցվել միայն դիմակով, առևտրի մեջ միայն դիմակով, ավտոմեքենայի մեջ միայն դիմակով, փակ տարածքներում, աշխատանքում, աշխատանքի վայրում միայն դիմակով, ավտոմեքենաները ասցի և ձեռքերի ախտահանում և սոցիալական հեռավորության պահպանում։ Էնպես որ, և մենք համոզված ենք, որ այս կանոնների պահպանումով մենք կհաղթահարենք այս իրավիճակը։ Ընդ որում էլ եմ ուզում ասել, որև մեկը սա կառավարության համար չի արվում, սա ինձ համար չի արվում, ձեզնից յուրաքանչյուրը սա անում է առաջին հերթին ինքը իր հարազատների, իր տատիկների, պապիկների, իր ծնողների համար։ Ես հավատում եմ ձեզ, որ դուք և մեզնից յուրաքանչյուրը կարող է կրել այսպիսի անհատական պատասխանատվություն։ Ես հավատում եմ ձեզ, որովհետև ես սիրում եմ ձեզ, որովհետև ես գիտեմ, որ մենք կարող ենք միասին այս հարցը լուծել, և մենք միասին այս հարցը կլուծենք։ Լավ եղեք։